նման դեպքերում հատկապես հիմա շատ դժվար է գտնել առաջին խոսքերը բայց սկսեմ մի բանից որ այսօր Հարաբերության հրապարակում իմ գործընկերները հնչեցրին նաև որոշ քաղաքացիների խոսքերը որ ինչ են կարել այս 6 ամիս չեմ խոսում բոլորի սանից ինչ են կարել դուք 6 ամիս ովքեր որ հիմա տանը նստած են եւ հետեւում են եթերում եւ ընդհանրապես ընտրել են չեզոք վիճակը մեր հասարակության սպասում են որ միչեւ թուրքը գա Ղարաբիլիջ որ նոր դուրս գա ավելացնեմ 6 ամիս մենք այստեղ հիմիկվա կանգնածները նույնպես մենք 6 ամիս եղել ենք փողոցներում դուք մեզ հարց մի տվեք դուք այդ հարցը տվեք ձեզ կանգնեք հայելու առաջ եւ ինքներդ ձեզ պատասխանեք իսկ դուք ինչ եք արել հայրենիքը փրկելու ձեր չմասնակցության արդյունքում է որ այս կառավարությունը այսօր մեզ բերեց հասցրեց այս վիճակին դուրս գայք լինեիք մեր կողքին լինեիք ձեր ազգի կողքին առանց կուսակցական պատկանելության միայն հայ լինելու կոչումի հայ քրիստոնյա լինելու կոչումի ներքո դուրս գայք փողոց հանուն մեր զոհված տղաներին մեր քերեբարվածներին անհայտ կորածների վիրավորների խենթերի որոնք հիմա գժանոցներում են մեկը խոսում է այդ մասին չխոսեցիք չմիացաք հիմա պահանջում եք ինչ է եղել 6 ամսում պահանջեք ձեզանից ասեմ անզիտությունն է բերում դավաճանություն վրեժ խնդրություն նպատակային մենք այսօր այդ վիճակում ենք արդյոք չեզոք թիկ ընդունողները արդյոք արդյոք նետրալ դիրք ընդունողները համակարգված դավաճանության մասնակից չեն կարծում եմ այո ուզում եք նեղացեք ինչ ուզում եք խոսեք այս իմ խոսքից հետո ովքեր այսօր այս պահից կլինեն միայն տանը իրենց հեռախոսների մեջ հավասարասուր են այն դավաճանությանը որ կատարվեց 18 թվականից մինչև այսօրը մի հատ պատկերացրեք որքան ցավ պատճառեց մեզ այս կառավարությունը պատկերացրեք որքան սրկանքներ բերեց մեզ այս կառավարությունը պատկերացրեք որքան մեզ հարվածեց այս կառավարությունը մեր արժանապատվությանը մեր պատվին պատիվ ունեմ այն դաշինքն է այն անկյունն է որտեղ որ իրար ողջունելուց ասում ենք պատիվ ունեմ 3 տարիան պատիվ անարժանապատիվ ապրելուց հետո միայն ողջունելը պատիվ ունեմ արդեն պատիվ է բերում եւ ինձ համար պատիվ է լինել այստեղ եւ ինձ համար պատիվ է ծառայել իմ հայրենիքին մի վախեցեք բոլոր վախերը այս պատերազմը կտրեց ինչից եք վախենում վախեցեք հայրենիքը կորցնելուց պետականությունը կորցնելուց մնացել է հիմա ընդամենը մեկ քայլ այսքան նրանք մեզ սարկեցին մեզ մնացել ընդամենը մեկ սարկ եւ մեկ քայլ դա մեր համախմբումն է եւ այս կառավարության հերացումը իշխանության բերելու ասկային կառավարություն ասկային ծրագրով եւ փրկելու չասեք չկա ծրագիր չասեք չկա մարդ այս ամիսները եւ այս տարիները շատերին պորոտախոսներին տվեց հնարավորություն դառնալու լիդեր է դառնայք է գայք ամբողջովին խոսում եք նախկինները հին լիդերները նորից վերածնվել են Եկայք ունեիք ժամանակ խոսացողների մասինա արդյոք այս դժբախտությունները ձեզ չէին տալիս հնարավորություն ղեկավարելու զանգվածներին
Կայտասեիք ձեր խոսքը, ձեր նվիրվածությունը հայրենիքին, ազգին, ունեիք հնարավորություն, եթե դուք պատիտակ խոսացողներ, ինչ-որ քաղաքական գործիչներ կամ եսին ինչի ավագետներ կամ չգիտեմ ովքեր, եթե շատ եք բարձրաձայնում, որ նորից հները կամ չգիտեմ ինչերը եկել են, եւ լիդերստվան վերցրել են իրենց ձեռքը, գայիք, ունեիք ժամանակ. Ուրեմն եթե չեք եկել, եթե այս հասարակությունը չի ծնել այդ նորին, որի մասին խոսում են ոմանք, ուրեմն համակերպեք այն իրականությանը, որ այսօր կա, համակերպեք այն մարդկանց ներկայությանը, ովքեր վտանգելով այս իշխանության ժամանակ իրենց ազատությունը, իրենց ընտանիքները կանգնացին շարժման գլխին, ուրեմն հետևեք դրանց առանց քննադատելու, և հելիքա, բավական է իրար քննադատենք, դուրս եկեք տներից, հարկավոր անել ընդամենը մեկ կայլ և մեկ սարկ ազատվելու, ձեր բերելու այն գիտակցված ազատությունը, որ 18 թվականին մենք թողեցինք. Հարց, արդյոք մեզ պետք է ազատություն առանց գիտակցության, 18-ի վրա է, իսկ հիմա պետք է գնալ գիտակցված ազատության։ Ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր այստեղ են, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր մի պահ գոնե կսկան իրենց հայր և քրիստոնյա, և դուրս կգան կմիանան շարժմանը, այս շարժմանը, սա անկուսակցական շարժում է, առանց Նիկոլ Հայաստան, կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցե Հայազգը, կեցե Հայոց բանակը, որի շուտով